Տղամարդկանց համար շատ կարևոր է ընտանիքին նյութապես ապահովելը, ասել է Հայաստանում հարցվածների 97%-ը։ Իսկ այ կնոջ համար հարցվածների կրկնակի քիչ 50%-ն է, դա շատ կարևոր է։ Հետազոտությունը կատարել է Երևանի պետական համալսարանի գենդերային հետազոտությունների կենտրոնը։ Հասարակությունը կարծես նման կարծիք ունի նաև հաջող կարիերայի հարցում։ Տղամարդկանց համար հաջող կարիերա ունենալը շատ կարևոր է համարել հարցվողների 74%-ը, իսկ կանանց համար միայն 43%-ը։ Պարզվում է, լավ մասնագետ լինելը կնոջ համար նվազ կարևոր է, քան տղամարդու համար։ Հայաստանում հարցվածների 83%-ը լավ մասնագետ լինելը շատ կարևոր է համարում տղամարդկանց համար, իսկ 68%-ը կանանց համար։ Դե այսքանից հետո էլ կնոջ համար լինել հարուստ և բարձր եկամուտ ունենալը հարցվողներն այդքան էլ չեն կարևորել։ Այսպես, հարցվողների 53%-ի կարծիքով տղամարդկանց համար շատ կարևոր է լինել հարուստ և բարձր եկամուտ ունենալ, իսկ կնոջ համար դա շատ կարևորել է հարցվողների միայն 24%-ը։ Այնուամենայնիվ, լավ կրթություն ունենալը հարցվողների կարծիքով շատ կարևոր է, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց համար։ Լիարժեք ռոմանտիկ և սեռական կյանք ունենալը հարցվողների կարծիքով դարձյալ ավելի կարևոր է տղամարդկանց համար։ Դա շատ կարևոր է հայ տղամարդու համար, ասել են հարցվածների 74%-ը, իսկ հայ կնոջ համար 61%-ը։ Դե կնոջ, ինչին են պետք ակտիվ սոցիալական կյանքն ու շատ ընկերները։ Հայ տղամարդու համար ակտիվ սոցիալական կյանքը և շատ ընկերները շատ կարևոր է համարել հարցվածների 52%-ը, իսկ հայ կնոջ համար միայն 27%-ը։ Ստացվում է, հարցվածների կարծիքով կնոջ համար շատ կարևոր է լավ մայր, լավ կին, լավ դուստր լինելը։ Բարեբախտաբար, տղամարդկանց համար էլ են հարցվածները շատ կարևոր է լավ հայր, լավ ամուսին և լավ որդի լինելը։ Բոլոր կետերից միայն մեկ կետն են հարցվողները կանանց համար ավելի կարևոր է, քան տղամարդկանց համար՝ արտաքին տեսքի մասին միշտ հոգ տանելը։ Այսպես, վերջինս կանանց համար կարևոր է համարել հարցվողների 61, իսկ տղամարդկանց համար 51%-ը։ Չնայած այստեղ էլ տարբերությունը միայն 10%-ը։